Varger în versel, vațul Nazaro Voșhar Arel, baterează mi-a manac San Nazaro, Vieres Nazaro, Cahelenk, mai e Cenk Armet, Varger în fațul. Mi voci care sunt tasnic cazarul. Autonasul meu. Ecele în taune sunt iarăși. Varkenul, ecele în tătenaki, ierachi, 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 ecele în tătenaki, am mai marcat vatul la asta. Vă ajută oramai că te vor arăta mai rebun. Ca hot, ca hot, imam. Keri bazar. Ima hens hens im hoch. Ter hoch im meci. Hens im hoch im meci. Îndeh togelen că iesu im teren, togelen not mitasner cu hectar hoch. Nerev, iknel, ես աշնանա 200 դրամով առել եմ այդ ծորենը եւ լավ կողպերքներ խրամատ եմ կտրել, որ անասունները չմտնեն էլի, պատկերացում ես լրիվ սարկած ամեն ինչով 120-ն էլ մնացել է իրանց։ Դիմել եմ 100,000 փող ընտրել։ Մենք կարողացել ենք այս խախտումների վրա հիման վրա հիմնավորել, որ ինքնին այդ ադրբեջանցների ներկայությունը արդեն մարդկանց իրավունքների խախտում է։ Կյանքի իրավունք, սեփականության իրավունք եւ այլն եւ այլն։ Այս այցը մենք իրականացրինք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավարի հետ միասին։ Եվ նպատակն էր նաև հատկապես ուսումնասիրել կանանց զբաղվածության հարցերը, փորձել հասկանալ, ինչ կարողություններ կարող են ունենալ կանայք, սկսած գործարարությունից, ձեռնարկատիրությունից մինչև աշխատանք, օրինակ վարսավիրական գործ, օրինակ կարուձև, օրինակ բիզնես հիմնել եւ այլն, եւ այդ առումով մենք արձանագրել ենք բոլոր կարիքները։ Այլ ուղղություններ ենք մտածելու աշխատանքի, որպեսզի ամեն կերպ աջակցենք մարդկանց սոցիալական խնդիրների լուծմանը։ Ժամը 2-ից հետո մեր երեխաները հիմնականում զբաղվում չունեն։ Երազանք է տենց փոքրիկ դպրոց ունենալ, ցերեկային ժամանցային, հա, լինի դասապատրաստում։ Այն հարցերը, ինչ որ ասացի, կարևոր են, ես նշեցի։ ԿԿ-ների մասնակցությամբ ինչ որ ընդհանուր հարթակի ստեղծման հետ կապված, գիտեմ, որ առաջարկը նաև ԿԿ-ներից է եղել, մենք էլ պատրաստ ենք այդ առումով համատեղ աշխատել, որ էլ ավելի ամրապնդենք ԿԿ-ների հետ մեր կապը։ Մենք սատարում ենք պետություններին, որպեսզի յուրաքանչյուր ծնունդ լինի անվտանգ, յուրաքանչյուր երիտասարդ կարողանա իր ներուժը պոտենցիալ ամբողջովին օգտագործի, յուրաքանչյուր կին, աղջիկ արժանանա արժանապատիվ եւ հարգալից վերաբերմունք։ Եվ նաեւ աշխատում ենք տարեցների մասով, որպեսզի յուրաքանչյուր տարեց շարունակի լինել առողջ եւ ակտիվ, գնահատված եւ կարողանա այլ հավելյալ նպաստը ներդրումը ելի բերել ի օգուտ պետության անկախ նրա տարիքից։
Այսօր շրջեցինք եւ ինձ համար շատ ուրախալի էր տեսնել հատկապես տաղավարներից մեկը, որն ուներ ձեր տաղանդավոր երեխաների ձեռքի աշխատանքների արդյունքները, ուզեմ հատուկ ընդգծել, եւ մենք խորհրդակցելով նաեւ Կապան համայնքի հետ, համայնքի ղեկավարի հետ, որոշեցինք հատուկ մրցանակ անձնել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի պատվոգիր եւ նաեւ հատուկ մրցանակ Սյունիքի մարզի Կապանի թիվ 3 հատուկ կրթահամալիրի, երիտասարդության օրվան նվիրված երիտասարդական փառատոնին երեխաների ձեռքի աշխատանքների համար։ Եվ մենք հասկանալով երեխաների կարիքները, որոշեցինք, որ երեխաների նվիրենք տաղանդավոր նաև մեր երեխաներին այդ ձեռքի աշխատանքները տեսնելով կարի մեքենա։